Ես մայիսի մահը 1-ին կանխորոշում եմ Հայաստանի Հանրապետության 100 հազարավոր քաղաքացիներ Երևանի փողոցներում եւ մենք այս պահից կոչ ենք անում Հայաստանի բոլոր քաղաքացիներին մայիսի 1-ին առավոտյան ժամը 8-ին լինել Երևանում եւ հեղեղել Երևանի փողոցներ եւ հրապարակները, այդ թվում ազգային ժողովի հարակից փողոցները եւ հրապարակները։ Իսկ ազգային ժողովի ներսում ինչպիսի իրավիճակին հաշվառնելով Դասակցյան եւ Ծառուկյան դաշինքի դիրքորոշումները։ Իսկ ինչ դիրքորոշում են նրանք արտահայտել։ Միանում են շարժման։ Դա ինչ նշանակում։ Քվեարկության առումով 3 դաշնակ ես հենց այդ եմ ասում, ես հույս ունեմ, որ Հայ Հեղափոխական Դաշնակցությունը Ծառուկյան դաշինքը իրենց դիրքորոշումները կհաստատեն և մինչև մայիսի 1-ը այսօր վաղը կհայտարարեն, թե ինչպես են իրենք պատրաստվում քվեարկել։